2015 թվականի մայիսի 9-ին Արտուր Վարդանյանը մեկնել է Իսպանիա և 2015 թվականի մայիսի 27-ին կրկին ժամանել է Հայաստան ու հերթական անգամ հանդիպել Անդոն Տիգրան Տոպենջյանին, որի հետ կայացած ընդհանուր խոսակցությունների ժամանակ երկուստեք հանգել են համոզման, որ ստեղծված սոցիալ-տնտեսական խնդիրների, Արցախի հարցում հնարավոր զիջումների գնալու պայմաններում Հայաստանում անհրաժեշտ է իշխանապահություն իրականացնել, այսինքն իշխանությունը զավթել բռնություն գործադրելու կամ բռնություն գործադրելու սպառնալիքի միջոցով։ Արտուր Վարդանյանն ունենալով զինված գործողությունների իրականացման փորձ և ռազմական հմտություններ, ստանձնել է ստեղծել հանցավոր համագործակցություն, իշխանության զավթումն իրականացնելու նպատակով, որի դերի ֆինանսավորումը պարտավորվել է ապահովել Անդոն Տիգրան Տոպենջյանին։ 2015 թվականի ապրիլի վերջերից սկսած Արտուր Վարդանյանը ձեռնարկել է եղել հանցավոր համագործակցությունը ստեղծելու, դրանում Հայաստանի քաղաքացիներին ներգրավելու, զենքեր, ռազմամթեր, պայթուցիկ նյութեր հայթայթելու և իշխանությունը զավթելուն ուղղված այլ նախապատրաստական գործողություններ իրականացնելու, որի համար Անդոն Տիգրան Տոպենջյանից պարբերաբար մաս ստացել է շուրջ 60,000 ԱՄՆ դոլարին համարժեք գումար։